Հաստա ժողովրդին բարի եկակ ամենդել դերը բաշտելու մի քիչ այս նոր գրքերի համար որոշ բաներ ունեմ ասելու ոնց եք լավ եք հա իհարկե լավ ենք փառք Աստծո Ուրեմն անցաշապատ անցյալ անգամ ասել էի գրքերի համար էլի գրկնեմ Գիտեք որ այս 5 հատ գրքեր սարքեցինք Տերոշ դադաստանները ըստ նրա մեջ երրորդ չորրորդ դադաստանները բագաս են որոշ բաներ սրա մեջ էլ ավելացած են այդ դադաստանները Եվ նաև Աբրահամի ամբողջ կյանքը գրված է, ամբողջ կյանքը, շատ հետաքրքիր կլինի և լավ կարևոր դեղեր կան, որ կարող ենք սովորել, և նաև կա Մովսեսի կյանքից վերցրած օրինակներ, և ամենավերջում էլ քրիստոնեական կյանքը, որ սարքել է ես ձեզի, բայց արևմտահայերեն էլ ես փոխեցի ճիշտը, Քրիստոնեի կյանքը այ վերջում է դրված որպես թարգմանություն։ Նաև այստեղ վերջում ես բան արի, ճիշտը մեր չորս գրքերը, անցյալ չորս գրքերը որ կան, դրանք էլ դրի հեղինակի որպես ուրիշ գրքերը և տակը գրեցի ձրի ստանալու համար հերաձայնել, իմ Արսեն եղբոր հերաձայնի թվերը կա, Եվ եկեղեցի հասցեն գա այստեղ, այնպես որ եթե մարդիկ փափակեն, կարող ենք բան անել։ Հիմա չգիտեմ, Արսը Կարեն եղբայրը երևի նկարեց այդ բոլորը, հա, թող մարդիկ հերաձայնեն և մենք կաշխատենք իրենց հասցնել այս գրքերը և այս գիրքը, նոր գիրքը։ Այնպես որ հերաձայնի թիվը գա Եկեղեցի բանը գա, հասցեն գա և այլն։ Այնպես որ վերցրեք, հետաքրքիրը գարտացեք և պարզում եմ, որ գող կմնաք ձեր ժամանակը դրամադրելու համար և կարող եք վերցնել, ում որ ձեր հարազատներից կամ ծանոթներից վստահ եք, որ կարող են գարտալ, Կարեք, տվեք իրենց, թող գարտան և եթե ուզում եք նվիրել ուրիշներին, նվիրեք, արդ չգա։ Այսքանը, այսօր բաստարը դրինք այստեղ, անցյալ անգամ էլ էինք դրել, մի քիչ այդ բաստարի վրայով պիտի խոսենք։ Չնայած ուրիշ առիթով մենք գործադրել ենք այս բաստարը, անցյալ եկեղեցիի մեջը, բայց լավ գնին, որ վերիշենք դարձյալ, գիտեք, բայց վերիշենք, դուք սրանց հերթականություն էլ կարծում եմ, գիտեք, բայց վերիշենք դարձյալ։ Աստծո խոսքից սկսենք, ես այի մարգարեն է գրում մեզի, հավատացյալներին, ասված ժողովուրդը հրյաներին աբաշխարության է հրավիրում, 26-րդ գլուխն է, աբաշխարության է հրավիրում, որպեսի աբաշխար են և իրենք ինչ են անում, ասում են, ուդենք խմենք,
վասն զիվաղը պիտի մեռնինք, այդպես էին ասում, եւ անասուն էին մորտում, Աստված ասում է, անասուն կմորտեք, եւ գուդեք, կխմեք, վաղը պիտի մեռնինք, կսեք, ամպես որ Աստված չգայի նման, այդպես ապրում էին, եւ ուրախանում էին, ինչպես հիմա, ասում են, Աստված չգա, բան չգա, մենք ենք մեր սարերը, ամենը Աստված եղան հիմա այլևս չէ, Աստված եղան, եւ այնպեսի բաներ են գադարում, որ զարմանում ես երբեմն, ռոբոտներ են սարքում ճիշտ մարդու նման, եւ Աստվածներ եղան, սատանան իր ասածը պիտի հաստատի, չէ, եւ ուտում, խմում, չեն մտածում ոչ մի բանի մասին, եւ Աստված էլ ասում է, ով բարով պաներով ուրախացող մարդիկ ասում է, ով բարով պաներով ուրախացող մարդիկ, բարով պաներով ուրախանում են, իրանց ամբողջ կյանքը այդ է, ով ոչինչ պաներով ուրախացող մարդիկ, բայց դուք ասում է փոխարենը իմ ստեղծագործությունովս ուրախացեք, հավիդյանս հավիդենեց, մենք ուտենք խմենք, վաղը պիտի մեռնենք, բայց ուրիշ մի բան կա, որով պետք է ուրախանաս, որը հավիդենական է, դուք իմ ստեղծագործությունովս ուրախացեք, հավիդյանս հավիդենեց, 20 տարի, 30 տարի չէ, ինչ է մեր կյանքը, հավիդյանս հավիդենից ուրախանալ, եւ առաքյալը ասում է, որոնց Աստված իրենց որովայն է եւ իրենց փառքը, իրենց ամոթը միայն երկրավոր բաներ են մտածում. Հիմա ավելի լուրջ մտածելու ժամանակ է, եղբայրներ, քույրեր. Մենք պետք է որ հիմա մատների արանքով չնայենք շատ. Մենք լուրջ բանի ենք կանչված, լուրջ բանի. Մեր ուտելիքից, հագնելիքից, ազգու բարեկամից, մեր ամենօրյա կյանքից, ամեն ինչից, մենք այսօր ավելի պետքություն ունենք հոգևոր բաներով զբաղվելու. Շատ թե քիչ բոլորս էլ ապրել ենք այս կյանքում, եւ օրվա փոփոխությունները, նորությունները ամենս էլ նկատել ենք. Դուք չեք տարբերում այս վերջի օրերի մեջ կատարված բաներով. Դուք չեք տեսնում այդ բոլորը, ի՞նչ են դրանք, այդ երկրաշարժները, այդ հրաբուխները, այդ հեղեղները, Ասիայից բռնած, մինչև Միջին Ասիա, մինչև Եվրոպա, ամենուրեք հեղեղները, քաղաքները ծածկում են ամբողջ. Միտես դրանք վերջին օրերի նշանները չեն, չէ՞, ես սրանք դեր ասեց, սրանք ցավերի սկիզբն են, ուրեմն դեր պիտի սաստկանա, եւ պիտի չազատվի աշխարը. Ուրեմն մենք շատ ավելի լուրջ պետք է որ մոդենանք այս բանին, ավելի հոգևոր մեր կյանքին ուշադրություն դարձնենք, ավելի զարգացնենք մեր աղոթները, ընթերցանությունները, բաշտամունքը, դերոջը, ծառայության գործերը, անցյալ անգամ ասեց եղբայրը շատ խոսեց, մենք պետք է ավելի կարևորություն տանք հոգևոր բաներին, նախաբատվությունը հոգևոր բաներին պետք է տանք ավելի, որտև նրանք հավիդենական են, հավիդենական են. Այսօր անավատ մարդիկ էլ գարձես տես զգաստացել են, ասում են, Քրիստոսի գալուստը աշխարհի վերջում մոտ է գարձես տես, այո, եւ շատ հավատացյալներ YouTube-ի վրա մենք տեսնում ենք վերջին օրերի մասին, պատկերներ, գծապատկերներ, նկարներ, ամեն ինչ անում են, ամեն ինչ անում են, ուրեմն մենք էլ պետք է զարգացնենք այդ բաները, եւ ավելի ուշադիր պետք է լինենք. Հիմա Աստծո շնորհքով մի քիչ խոսենք այս վաստարի մասին դարձյալ. Ես սկզբից էլ ուզում եմ մի քիչ ծանոթացնել ձեզի.
Ուրեմն այս պատկերը նախ այսպես բացադրեմ. Սա նախաադամյան շրջանն է, որ իր մեջ ունի երեք շրջաններ. Սա օրիգինալ, սկզբնական երգիրն է, Ադամից առաջ, որը գործանվեց, հավանաբար սատանայի ապստամբելով, այն առաջվա աշխարհը Աստված գործանեց և ջրով ողողեց, ջրով, ամբողջ երկագունդը ջրով ողողեց, սա քաոսի գրթ է գրված, այսինքն քաոսային վիճակի մեջ էր աշխարհը, ջրով ողողված, թասախված ամբողջովին ջրի մեջ. Մենք չգիտենք որքան դևեց այդ, հավանաբար հազարամյակներ դևեց, ջրով ողողված. Եվ նույնիսկ անցավ սառցակալման շրջանի, և անդունդի վրա գրված է խավար գար. Հազարամյակներ անցավ, մինչև որ ինքը պատրաստ լինի գամաց-գամաց մեր ժամանակվա աշխարհին 6 օրվա ստեղծագործությանը, և Աստծո հոգին ջուրերի վրա կշարժեր, շարժեր ասածը, աղավնիները գիտեք, այսպես կայնած թափահարում են, այդ մանն է դալիս իմաստը, և Սուրբ Հոգին ջուրերի վրա կշարժեր, մինչև որ ստեղծագործությունը սկսավ առաջին օրը, երկրորդ օրը, վեցերորդ օրը և յոթերորդ օրը Աստված հանգստացավ. Հետո սրանց մասին ավելի մանրամասն բան կանենք. Ուրեմն սա առաջին դարաշրջանն է, առաջին դարաշրջանը, որը գոչվում է Եդեմական դարաշրջան. Ադամ և Եվան դրվեցին Եդեմի բարդեզի մեջ. Վերջում կխոսենք այդ բոլորի մասին, սա գոչվում է անմեղության շրջան, անմեղության շրջան. Ադամը և Եվան անմեղ էին իրենք, սուրբ չէին, անմեղ էին, որտև սուրբ չեն կարող լինել, մինչև որ չփորձվեն. Ուրեմն անմեղ էին իրենք. Նույն այս ծավի բացատրություն էինք տվել մի անգամ, կնոջ մեկը, չգիտեմ ով էր, հանդգնել էր, ասել էր, սխալ էր համեր ինձի, Ադամը և Եվան սուրբ էին իրենք սկզում և այլն, չի հասկացել իհարկե, չի հասկացել. Նույնիսկ եկեղեցական բաները, հոգևոր առաջնորդները ասենք, ոչ մեկը սուրբ չի գոչվում երկրի վրա եղած ժամանակ, մինչև որ չմահանա, մահանալուց հետո նոր սրբացնում են նրանց. Որդև քանի որ մարդ են իրենք կարող են ընգնել, չէ, բայց սուրպը չի ընգնի, սուրպը չի ընգնի, բայց անմեղը կարող է ընգնել, ինչպես եղավ Ադամին և Եվային։ Երկրորդ դարաշրջանը, սա գոչվում է խեղճի դարաշրջան, սա գոչվում է նախաջրեղեղյան շրջան, անտիդիլովյան գրված է այստեղ, dispensation, այսինքն սկզբնական նախաջրեղեղյան շրջան, dispensation-ը, հետո կխոսենք դրանց մասին. Այստեղ գային երկու շավիղ, մեկը Գայենի շավիղը, մյուսը Սետի շավիղը, Ադամի որդիները. Նաև գային այստեղ խորհուրդ ներկայացնող երկու կարևոր անձնավորություններ, Ենոքն է, որ առնվեց, և Նոյն է, որ ինքը և իր ընտանիքը ջրեղեղից ազատագրվեցին. Այս շրջանը դևեց 1656 տարի և գոչվում է խեղճի շրջան, խեղճով գարավարվելու շրջան. Ուրեմն 1656 թվականին ջրեղեղը եղավ Ադամի անգումից հետո. Հաջորդը ջրեղեղից հետո գոչում է post-diluvian dispensation-ը գրված, հետ ջրեղեղյան
շրջանն է, բաբելական շրջանն է սա, որը գոչվում է մարդկային կառավարություն, մարդկային կառավարության շրջան, այս շրջանը, որը դեպի 427 տարի։ Հաջորդ շրջանը, չորրորդ շրջանը, սա Աբրահամ է գրված այստեղ, Եգիպտոս է գրված այստեղ, եւ խոստումի շրջան է, խոստումի շրջան է այստեղ, եւ ընդանեական շրջան է, Աբրահամը, Իսահակը, Հակոբը եւ այլն, այս շրջանը, խոստումի շրջանը, նահապետական շրջան, 430 տարի տևեց. Հաջորդ 5-րդ շրջանը, օրենքի շրջանն է, օրինական շրջան, legal dispensation, օրենքի շրջանը, այս շրջանը տևեց 1500 տարիներ, եւ այն էլ ասեմ, որ շրջանների մեծությունը ցույց է տալիս տարիների երկարությունը, դևողությունը. Նույնիսկ չնայած այստեղ լավ պատկերված չի, մերին բաստարի վրա ավելի լավ էր, այստեղ բաց գույն է, տեսնում եք, այստեղ ավելի թունդ է, այստեղ բաց գույն է, այստեղ ավելի թունդ է, դա էլ ցույց է տալիս, որ ամեն դարաշրջան ինչ-որ ձևով լավը սկսեց մի քիչ, բայց շատ վատ վերջացավ. Ուրեմն օրենքի շրջանն է սա, որը տևեց 1500 տարիներ. Եվ գերության շրջանը կա այստեղ, բաբելական շրջանը, այսինքն բաբելոնն ակսորության գնալու շրջանը, եւ ելիցը կա, եւ ազգերի մասին էլ կա, սրանք աստիճանաբար պիտի հետո մեկ-մեկ ինչքան հնարավոր է պիտի մանրամասնենք. Հաջորդ դեպքը Քրիստոսի խաչելությունն է. Հիմա եթե մենք այստեղից նայենք 1656 տարի, 427 տարի եւ այստեղ 430 տարի եւ 1500 տարի, այս բոլորը եթե մենք գումարենք, գլնի 4000 տարի, 4000 տարի։ Ուրեմն Աթամի մեղանչելուց մինչև Քրիստոսի խաչելությունը 4000 տարի է։ Քրիստոսից հետո հաջորդ շրջանը հազարամյա շրջանն է, հազարամյա շրջանը, եկեղեցիի շրջանն է, եկեղեցիի շրջանն է, ecclesiastical dispensation է գրված այստեղ, եւ եկեղեցին արավ խորհրդավոր մի ձև Աստծո թագավորության, քանի որ Հիսուսի թագավորությունը, Հիսուս բերել էր թագավորությունը, հրեաները մերժեցին իրենք, եւ թագավորությունը խորհրդավոր ձև առավ եկեղեցիի շրջանին. Այս շրջանը տևեց, մինչև հիմա գիտենք, 2000 տարի, չէ՞, ուրեմն 4000 տարի մինչև խաչելությունը, եւ 2000 էլ 6000 տարի. Այս 6000 տարիները նմանեցված են առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, 6-րդ օրը Աստված ստեղծագործեց։ Այս 6 օրերը ստեղծագործության աշխատանքային օրեր են, որպես 1 օրը 1000 տարի։ Հաջորդը 7-րդ օրն էր, Աստված իր բոլոր գործերը տեսավ եւ հանգստացավ։ Ուրեմն 6 աշխատանքային օրերը, աշխատանքային օրեր եւ 7-րդ օրը հանգստի։ Նույն ձևով 6000 տարի անցավ մինչեւ մեր ժամանակը, եկեղեցիի շրջանին 6000 տարին, հիմա այս եկեղեցիի շրջանին, եկեղեցին որտեղ է, այստեղ է, այստեղ է, չէ, այստեղ է, 6000 տարին արդեն լրացել է,
Դրա համար հավանացյալները շատ ոգևորված են, ասում են Քրիստոսի գալուստը մոտ է։ 6000 տարին լրացել է արդեն, եւ 7-րդ օրը, 7-րդ հազարամյան Քրիստոսի հանգստի հազարամյան է արդեն, չէ՞։ Եվ Աստծո մոտ մեկ օրը 1000 տարվա մեջ է, այդպես է գրված։ Ուրեմն եկեղեցի շրջան է, մենք այստեղ ենք, հապուշտակությունը պիտի շուտով կատարվի, մեր ելների հարությունը պիտի կատարվի, եկեղեցին պիտի գնա։ Եվ այդ ժամանակ հրյաները արդեն պիտի մտնեն, աքսորված են արդեն իրենք, աքսորված են աշխարհի մեջը, եւ այլն։ Սրանց հետո մասին կխոսենք հետո։ Ուրեմն երբ որ եկեղեցին հապուշտակվի, և մեր ելների հարություն լինի, պիտի բարձրանան դերոջը առջև։ Եկեղեցին Քրիստոսի առջև է ելում, առաջին Թեսաղոնիկեցի 4:14-16 համարների մեջ է գրված է։ Ուրեմն աշխարից պիտի առնվի։ Օրինակներ կան, որտեղից գիտենք, օրինակի համար ասենք, Ենոքը ջրեղեղից առաջ վեր առնվեց։ Ենոքը 365 օր ապրեց, երկրի դա օրերի չափով, վեր առնվեց, որտև դերոջի հետ քայլեց ինքը, և ինքը առնվեց վեր ու փնդրեցին և չգտան։ Թերևս հավատացյալներին էլ մի օր պիտի փնտրեն ու պիտի չգտնեն, որտև դերը պիտի առնի։ Ջրեղեղը նմուշն է մեծ նեղության, մեծ նեղությունը, որտեղ որ պիտի գա եկեղեցին առնվելուց հետո։ Եկեղեցին մեծ նեղության մեջով պիտի չանցնի, այդ օրինակը գա Ենոքը մեծ նեղությունից, այսինքն ջրեղեղից առաջ ինքը վեր առնվեց։ Նույնն էլ մենք տեսնում ենք Նոյը ջրեղեղից առաջ, Նոյը և իր ընտանիքը դաբանով իրենք փրկվեցին, դա խորհրդապատկերն է Քրիստոսի, դաբանը Քրիստոսն է խորհրդանշում, բայց Նոյի իր ընտանիքով փրկվելը ջրեղեղից, դատապարտության ջրերից, խորհրդանշում է, որ որոշ հրյաներ, մնացորդը հրյաների, նրանք պիտի փրկվեն։ Հիմա արդեն շատ քրիստոնյա հրյաներ կան և շատ ոգևորված են, նույնիսկ Հրեաստանի մեջ բաշտամունքներ են անում, բաներ Քրիստոսի մասին քարոզներ են անում, մի քիչ գաղտնի են անում, բայց անում են, իրանց երկրի մեջ գաղտնի են անում։ Ուրեմն եկեղեցիից հետո նեղության շրջանն է և Հիսուս ասեց մեծ նեղություն պիտի գա։ Նեղության մասին բավական բաներ խոսվել է, գիտենք, բայց հետո նորից այս բոլորը նորից կանցնենք, որքան որ ասված մեզի ժամանակ կդա։ Այս նեղության շրջանը գիտենք 7 տարի պիտի դևի, 7 տարվա մեջ բաներ պիտի լինեն, երկինքի մեջ պատերազմ պիտի լինի և այլն, և Քրիստոս եկեղեցի հետ միասին նախ դատաստանի միջով պիտի անցնի, Judgment Seat of Christ գրված է, եկեղեցին դատաստանը պիտի արվի եկեղեցի, այնտեղ նոր գրքի մեջ դատաստանը գա եկեղեցի, ոչ թե գործվելու կամ փրկվելու, այլ գործերի քննությունը, այնտեղ օդի մեջը պիտի կատարվի։ Believers for works գրված է, հավատացյալների գործերի համար է և իրենց ապրած կյանքի համար։ Ոմանք պիտի բարգևատրվեն, ոմանք էլ պիտի գործենեն, բայց հոգինին պիտի փրկվի։ Հետո եկեղեցին Քրիստոսի հարսանիքն է, 7 տարի հարսանիք պիտի լինի օդի մեջ եկեղեցին, բայց 7 տարի երկրի վրա մեծ նեղություն պիտի լինի, հատկապես 7-ի վերջի 3.5 տարին ավելի սոսկալի պիտի լինի այդ նեղությունը, և հալածանք պիտի լինի, շատ մեծ նեղություն պիտի լինի, մի խոսքով։
Եվ 7 տարի հետո դերը եկեղեցի հետ միասին revelation, հայտնությունը պիտի լինի Ձիթենյաս դերան վրա, Զաքարիա 4-րդ գլուխ 4 համար, դերը պարքով պիտի լինի Օլիվի Ձիթենյաս դերան վրա. Այդ ժամանակ գիտենք, որ մենք մեծ նեղության ժամանակ Արմագեդոնի պատերազմը պիտի լինի և ազգերը պիտի հավաքվեն, որպեսզի Իսրայելը գործանեն, և ները պիտի նստի, ների բանակը պիտի հարձակվի, և այլն շատ բաներ պիտի լինի։ Եվ որ դերը իջնի եկեղեցի հետ միասին, այն ժամանակ Երուսաղեմը և շրջակայքը, Հովսապատի հովիտը իր փառած աթոռը պիտի նստի, բոլոր ազգերը պիտի հավաքվեն, Judgment of Nations գրված է, ազգերը պիտի հավաքվեն դերոջը առջև և պիտի դադի նրանց, այծերը մեկ կողմ, ոչխարները մեկ կողմ։ Եվ այն ժամանակ ովքեր որ պիտի մնան փրկված ազգերը, Քրիստոսի հազարամյա թագավորությունը պիտի սկսվի, այն ժամանակ հիմա հոխորդացողները, սուրով, թնդանոթներով խոսողները, շատ մարդիկ հիմա, որ խեղճ փոքր ազգերի վրա ուզում են իշխել, դիրել, ամեն ինչ անել, այն ժամանակ շատ փոքր պիտի լինեն, շատ փոքր, Հայաստանից էլ փոքր պիտի լինեն, այն ժամանակ մեծ ազգերը, ռուսները, չինացիները, հնդիկները, նրանք, որ միլիոնավոր, միլիարդավոր բնակչություն ունեն և զորավոր են, ուզում են դիրել բոլորի վրա, չեղածի մեզ պիտի լինեն այն օրը։ Եվ սա Քրիստոսի թագավորությունը պիտի լինի 7-րդ օրը, 7-րդ հազարամյան, և մենք Քրիստոսի հետ պիտի թագավորենք եկեղեցին հափշտակ հարսանիքը լինելուց հետո, ուրեմն հազարամյայի թագավորությունը մոտ է այդ ժամանակը, մենք դրա համար Հիսուս ասում է, դուք մի մտածեք, ինչ պիտի ուզեք, ինչ պիտի խմեք, ինչ պիտի հագնեք, այդ բոլորը գան, դրանց համար անհանգիստ մի եղեք, աղոթ մի արեք դրանց համար, ինչ աղոթենք ովներ, աղոթեք, որ Աստծո թագավորությունը գա, մենք հիմի պիտի աղոթենք, որ Աստծո թագավորությունը գա, Աստծո թագավորությունը որ գա, մեր բոլոր պրոբլեմները կվերջանա, հիվանդ չենք լինի, չենք մեռնի, և մեր վրա դիրողներ չեն լինի, Ալիևի նման, կամ Պուտինի նման, այդպես, հազար տարին ավարտելուց հետո Սատանան այստեղ Արմագեդոնի պատերազմ երբ որ պիտի լինի, Սատանան պիտի բռնվի և անդունդի մեջ պիտի բախվի, պիտի կապվի հազար տարի, երգերի դագը, Աբիս հունարեն բառը, որ նշանակում է անհատակ փոս, անհատակ փոս, այնտեղ պիտի բախվի հազար տարի, որպեսզի հազարամյայի ընթացքին ազգերին չմոլորեցնի։ Եվ մենք գիտենք, որ այս ժամանակ, ինչպես հայտնության գրքի մեջ գրված է, և ները, անտիքրայզը, պիտի բռնվի և սուտ մարգարեն, և ձձումփով վարած կրակի լիճը պիտի գնան, ձձումփով վարած կրակի լիճը։ Հազար տարին ավարտելուց հետո Սատանան անդունդից, կրակի լիճը դարբեր է, անդունդը դարբեր է, հազար տարին լրանալուց հետո Սատանան պիտի արձակվի հազարամյայի ավարտին, և Գոգը ու Մագոգը, Ռովսի, Մոսոգի, Թոբելի իշխան, ռուսներն են սրանք դարձյալ, պիտի ելնեն, և Երուսաղեմը պիտի բաշարեն, որպեսի գործանեն դարձյալ, մինչ նրանք արձակված են, Սատանան պիտի ելնի, և Գոգը ու Մագոգը պիտի հավաքի երկրի չորս կողմը, մինչ դա այդ անի եկեղեցին, Քրիստոս եկեղեցի հետ միասին պիտի վերադառնա, որպես մեղր ամիսից հետո հարսուփեսան իրենց հորենական տունը պիտի գնան։
Այստեղ մեծ նեղություն դարձյալ եւ այս անգամ մարդկային այրուն պիտի չթափվի։ Աստված երկինքից գրակ պիտի իջեցնի եւ բոլորին պիտի սպարի, բոլորին։ Այլևս մարդկային զոհ պիտի չլինի։ Բոլորը պիտի սպարվեն հազարամյայի ավարտին եւ սատանան բռնվելով ծդումբով վարած գրագի լիճը պիտի կծվի, որտեղ է որ Սուրբ Մարգարեն եւ Հակա Քրիստոսը պիտի իջնեն այնտեղ եւ նրանց կորդը պիտի վերջանա այլևս։ Երգիրը, այսինքն մեր ասները բանի մեջից գերեզմանն է սա, գրեյվը գրված, գերեզմանն է, սրանք պիտի ելեն դատաստանի առջև, ջերմակաթորի դատաստանն է, գիրքերը բացվեցին և գիրքերի համար մեղավորները դատվեցին, այստեղ 5-րդ դատաստանի ժամանակ եկեղեցին գոյություն չունի այլևս, եկեղեցի դատաստանը վերջացավ, այստեղ վերջացավ, ով բարգևատրվեց, բարգևատրվեց, ով չէ, չէ, անցան իրենք արսանիքի եւ այլն։ Ուրեմն մերած մեղավորները այստեղ պիտի հավաքվեն ջերմակաթորի առջևը, օդի մեջը եւ պիտի դատվեն։ Դատվելուց հետո ծդումբով արած գրագի լիճը։ Երգիրը գրագով պիտի այրի, ամբողջությամբ, տեսնում եք։ Երգիրը գրագով պիտի այրվի ամբողջությամբ, ինչ որ գար, հինից մնացած ամենը, ամենը, թե մարդիկ, ազգերը եւ թե ամեն տեսակ միկրոբները, վնասակար միջատները, ամեն տեսակ բաները պիտի այրվեն, պիտի վերջանան։ Եվ ինչպես որ Պետրոս Առաքյալն է գրում, ասում է, առաջվա աշխարը ջրով ողողված գործանվեց, ասում է, առաջվա աշխարը ջրով ողողված, Նոյի ժամանակվա ջրեղեղը չի, Նոյի ժամանակվա ջրեղեղը գարշ տևեց, ընդամենը 150 օրի չափ տևեց, դադրեց անձրև գալը և կամաց-կամաց ջրերը քաշվեցին, ցամաքը երևացավ և այլն, գարշ տևեց, բայց այս մեկը հազարամյակներ տևեց, առաջվա աշխարը ջրով ողողված գործանվեց և հիմակվա երկինքը ու երգիրը, այս է, հիմակվա երկինքը ու երգիրը գրագի համար բախված է, Աստծո խոսքը այդպես է ասում, պիտի այրվի, այսինքն աշխարի հին սիստեմները, ամեն ինչ, ինչ որ գա մի խոսքով, ամեն ինչ պիտի այրվի, և հաջորդը, սա 7-րդ օրն էր, չէ, սա 8-րդ օրն է արդեն։ Եվ եթե Աստծո խոսքի մեջ թվերի մասին խոսել են, չէ, ձեզ ուրիշ անգամ, 7-ը, եթե գադարյալ թիվ է, 8-ը հավիտենություն է խորհրդանշում, հավիտենություն։ Սա հավիդյան է, սա դարերի դարն է արդեն։ Դարերի դարը, ուրեմն այստեղ նոր երկինքը և նոր երկիրը, մարդիկ պիտի ապրեն երկրի վրա և եկեղեցին և որոշը, որոնք այստեղ հազարամյայի ժամանակ փրկվեցին, երկինքը պիտի ապրեն երկնային Երուսաղեմի մեջ, վերի Երուսաղեմը և վարի Երուսաղեմը այստեղ պիտի լինի։ Այստեղ գրված է Եփեսացից 1:10-ը հիշեք, չէ, որտեղ որ գրված էր ժամանակների լրանալուն, որպեսի դնդեսության մեջ ամեն բան բովանդակ է, ինչ որ երկինքը ու ինչ որ երկրի վրա, դնդեսության մեջ ամեն բան պիտի բովանդակ է, այստեղ է։ Վերջը, Աստված ամենը ամեն բանի մեջ, և Հիսուսի համար գրված է, որ ինքը պիտի նստի աթոռը և թագավորություն պիտի անի, մինչև որ թագավորությունը հանձնի հորը,
որբեսի ասված լինի ամենը, ամեն բանի մեջ։ Այստեղ Հիսուս Քրիստոսի ծրագիրը կամ միշենը մի խոսքով վերջանում է իր, վերջանում է։ Այլևս Հիսուս երգերի վրա անելիք բան չունի որպես մարդ։ Ինքը որպես մարդ մեզ համար մեռավ և հարություն առավ, և երգինքը հիմա ինքը փառավորյալ մարմնով է, և դեռ պիտի գայդանի եկեղեցին և բաներ ունի անելիք, պիտի վերջանա այլևս այնտեղ։ Եվ ոմանք կան, ասենք, Եհովայի վկաները և այլն բան, կարծում եմ, որ Հիսուսը հորը մոտ ճարտարապետ է ինքը, և հայրը իրենից մեծ է և այլն, որպեսզի ասպաս լինի ամեն բանի մեջ, հայրը որդին և Սուրբ Հոգին, երրորդությունը որպես մեկ Աստված։ Հիմա մենք երբեմն հորը մոտենում ենք աղոթելով, չէ՞, և ինչ ենք ասում, ասում ենք, Դեր Հիսուս Քրիստոսի անունով եմ աղոթում, չէ՞, կամ Հիսուս Քրիստոսի արյան շնորհիվ համարձակվում եմ, Մարակել ասում է, համարձակություն ունենալով Սուրբ տեղը մտնել Հիսուսի արյունովը։ Ինչի Հիսուսի արյունովը, մտի այդպես, չես կարող մտնել։ Հիսուսի արյունովը, Հիսուսի միջնորդությունովը։ Դրա համար ինքը մարդ եղավ, որպեսի Աստծո և մարդու միջև ինքը որպես միջնորդ լինի։ Ուրեմն այդ ժամանակ տեսանք, որ այլևս պիտի վերջանա, թե էլ ինչպես պիտի շարունակվի Էթերնիտի հավիտենությունը, պիտի սկսի այն ժամանակ, այլևս երանելի մի բան պատկերացնում եք, և որ նստում ես այսպես, աչքերդ փակում ես և մտքով վերանում ես, չէ՞, ինչ երանություն է, ինչ բախտավորություն է գանչված լինել Աստծո մեծ փրկության, և Աստված իշնի երկնքից երկրի վրա մարդանա քեզ համար, որ դու մտնես այնտեղ, հավիտենապես ապրես, այս ինչ բադիվ է, այս ինչ շնորհք է, այս ինչ բախտավորություն է, չենք կարող երևակայել։ Որոշ չապով ասեցի ձեզի, այս էլ սատանա գոչվածն է, ընգավ, նախաադամյան աշխարը, ստեղծագործության դարը գիրքը, եթե գարտակ, այդտեղ ես որոշ բաներ գրել եմ, չէ՞, ներկայացրել եմ սատանան, Եսայի 14-ը, 14 գլուխը, և սատանան իջավ եդևական բարդեզը խապելու, և իջավ հոբի մեջ, հոբի մոտ, նրան էլ բանարեց, և սատանան սատանայի զիգզակ գիծն է, եկավ, ամենավերջում եկավ նեղության շրջանին, վիշապը, սատանան, յոթ գլխանի, և Միքայելը պատերազմում էին իրենք, և վիշապը վարձկվեցավ, և ները մարմնավորվեց վիշապով։ Եվ որ ինք մարմնավորվեց վիշապով, ինքը Աստծո դաջարը նստավ, և ցույց տվավ, որ ինքը Աստված է, չէ, սատանայի մուրազը կատարվեց, ասենք, բաղցանքը կատարվեց այդ ժամանակ, և մարդու մեջ ինքը հարստացավ, բան եղավ, բաշտվեց, և մենք գիտենք, որ ների համար գրված է, չէ, որ ինքը Աստծո գահը պիտի, տաճարը պիտի նստի, և պիտի բաշտվի որպես Աստված, և բոլորը պիտի երկրպակեն, սրան երկրպակելով իրենք վիշապին երկրպակած կլինեն։ Եվ որ մարմնավորվեց ները, ամբողջությամբ իր բնավորությունը կամ քարակտերը պիտի փոխվի։ Եվ մինչ այդ եթե բարեացակամ էր հրյաների նկատմամբ, հիմա չարացավ, սկսեց ջարդել, հազարներով պիտի ջարդվեն։ Եվ դրանից հետո է, որ Արմագեդոնին սատանան արդեն պիտի բանդարգվի անդունդի մեջը։ Սատանայի գործը պիտի ավարտի այդտեղ, պիտի վերջանա նրա գործն էլ։
Որոշ բաներ էլ հիմա ես ձեզի մի խոսեմ այս պաստարի վերաբերյալ։ Տեսեք, այստեղ գրված է ստեղծագործության դար։ Եվ գրված է ալֆա։ Այստեղ գրված է դարերի դարը։ Դարերի դարը։ Եվ գրված է օմեգա։ Ալֆա եւ օմեգա։ Հունական այբուբենի առաջի եւ վերջի տարերն են ալֆա եւ օմեգա, սկիզբը եւ վերջը։ Այստեղ է գրված էթերնիտին, հավիտենությունը, այնտեղ էլ է գրված հավիտենությունը։ Մի քանի բաներ սրանց մասին էլ խոսենք։ Նախ սրանց մասին խոսելով ալֆա եւ օմեգա, ուզում եմ Քրիստոսի մասին խոսել, որ եթե Աստված երրորդություն չլիներ, Աստված ոչ մի բան չէր կարողանել։ Աստված որպես մեծ մեկ անձնավորություն, ոնց պիտի լիներ, որ երրորդին աշխարհ գրգեր և մեզ համար միջնորդ լիներ, խաչվեր և այլն։ Բայց Աստված, քանի որ երրորդություն է, մեկ Աստված անբաժանելի միություն։ Դրա համար մենք երրորդությունն ենք հավատում։ Անբաժանելի մեկ Աստվածություն, եւ Աստված իր որդին ղրգեց աշխարհ, որպեսզի իր մահովը մեզի քավություն անի, մեզի փրկի։ Բայց մարդիկ կան, ասում են, որ ինքը հորից ցածր է, Աստված ամեն բան ստեղծեց, բայց սկիզբեն Հիսուսին ստեղծեց, հետո մնացածին եւ այլն, այսպես անհետ բաներ են ասում երրորդության հասցեին։ Բայց մենք ուրիշ անգամ էլ խոսել ենք, որ ինչ որ գրված է Աստծո համար, նույնը գրված է Հիսուսի համար, նույն բաները։ Այնպես որ Հիսուսը հորից բագաս, կամ հայրը ավել, կամ առաջ, կամ հետ, այդպիսի բաները անհետ բաներ են։ Չի էլ լինի, չի էլ ստացվի, չի ստացվի։ Այ ես հիմա գարտամ ձեզի մի քանի բաներ։ Տեսեք, Եսայի մարգարեն, տեսնենք ինչ է գրում։ Եսայի մարգարեն 41 գլխի 4 համարը գարտամ։ Ով է ասի գա գործողը ու ընողը, ու շրջանները սկիզբեն գանչողը, ես դերս, որ առաջինն եմ ու վերջիներուն հետեմ։ Աստված առաջինն է եւ վերջիններուն հետն է։ Դարձյալ գարտանք 43 գլխի 10 համարը։ Ինձ մե առաջ Աստված չեղավ, ու ինձ մե ետ գնալ պիտի չլա։ Դերը ես եմ, ես եմ, եւ ինձ մե ուրիշ փրկիչ չկա։ Եսի ասողը հրյաների Աստվածն է, ասենք Եհովան է։ Ասում է, ինձ մե առաջ Աստված չեղավը, դա գրված է, չստեղծվեցավ։ Այս բառը մի քիչ անբնական է թվում, չի սազում Աստվածության վարդապետության, որտեվ Աստծո համար չես կարող ասել եղավ կամ չեղավ։ Աստված ինքնագոհ է, ոչ եղավ, ոչ չեղավ։ Բայց մենք հասկանալու համար այդպես է գրված։ Ինձ մի առաջ Աստված չեղավ, ինձ մի ետ գնալ պիտի չլա։ Առաջինը ինքն է, վերջինը ինքն է։ Դարձյալ գարտում ենք 44-րդ գլխի 6 համարը։
Ես եմ առաջինը ու ես եմ վերջինը ու ինձ մե ուրիշ աստված չգա։ Դես առասմ են, ուրիշ աստված չգա։ Հիսուսը հետո ստեղ ձվեցավ։ Բայց եվ որ ասմ ենք աստված, աստվածը հին գդագարանի էլոհիմն է։ Էլոհիմը հոգնագի է։ Չենք կարող աստվածներ ասել։ Աստված հոգնագի է, բայց եզակի են խոսում, էլոհիմ։ Ու եվ որ աստված ասեց, լույսը լա, լույս եղավ, եվ այս եղավ, այն եղավ, դա այդ բոլորը էլոհիմն էր, այնտեղ էր երորդությունը, աստված նյութը շինեց, որդին երբարանք տվավ, և Սուրբ Հոգին կենդանության շունչ փչեց, էլոհիմն էր, միայն 28 համարի մեջ հետո գրված է, և դերը աստված, աստվածը էլոհիմն է, դերը Եհովան է, կամ Յահվեն է, ուրեմն այնտեղ ցույց տվավ, որ էլոհիմը ինքը աստված է, միևնույն ժամանակ փրկիչ է ինքը, Եհովան կամ Յահվեն փրկիչ աստվածն է, դրա համար Եգիպտոսից հանելու համար Յահվեն կամ Եհովան գնաց, փրկիչ աստվածը, և դա խորհրդանշում է Քրիստոսը իր մարմնարությունից առաջ. Ուրիշ մի համար էլ գրտամ, 48-ի 12 համարը, այս բոլորը Աստծո համար է գրված, 48-ի 12-ը. Ես նույնն եմ, առաջինը ես եմ, վերջինն էլ ես եմ, ասում է Աստված. Այս բոլորը Էլոհիմի կամ Աստծո համար է գրված. Հիմա նույն բաները մենք տեսանք, եթե մենք կարդանք հայտնության գիրքը, Հիսուսի համար էլ են ասվում. Հայտնություն առաջին գլուխ 8 համարը. Այո, ամեն, ես եմ ալֆա և օմեգա։ Ես եմ ալֆա և օմեգա, գսե դերը, որ է և որ էր և որ պիտի գա ամենագալը։ Դարձյալ գարտում ենք 17 համարը, և ասավ ինձի, մի վախնար, ես եմ առաջինը ու վերջինը, և ես կենդանի եմ ու ես անեմ, որ մերա, ով մերավ, Հիսուս մերավ, չէ, ես եմ ան, որ մերա, և ահա գենթանի եմ հավիդյանս հավիդենից, ուրեմն նա, որ մերավ և գենթանացավ հավիդյանս հավիդենից, ինքն էր ալֆան և օմեգան, դարերից առաջ, դարերից հետո, հավիդենական դարերից հետո, նույն ինքն է, Կարդանք 2-րդ գլխի 8 համարը, այնտեղ գրված է, այսպես կսե առաջինը ու վերջինը, որ մերավ ու գենտանացավ, ինքն է ալֆան և օմեգան, առաջինը ու վերջինը, կարդում ենք 21-րդ գլխի մեջ, 21-ի 6 համարը, Նաև ասավ ինձի, եղավ, ես եմ ալֆա և օմեգա, սկիզբը ու վերջը, ես ծարավին ձրի պիտի դամ գենաց ճուրեն, ես եմ ալֆան և օմեգան, 22 գլխի մեջ էլ է գրված, 13 համարը, ես եմ ալֆա և օմեգա, առաջինը և վերջինը, սկիզբը և վախճանը, Երանելի է ան, որ անոր բատվիրանքները գկադար է, որպեսի իշխանություն ունենա գենած ծարի վրա, որիս աթամ Եվան զրգվեցին, և դրներեն ներս կաղաքը մտնե, ոչ թե երգրի վրայի եդեմը, այլ կաղաքը երգինքի եդեմը մտնե, ուրեմն ինքն է,
Աստու համար գրված էր 5 գդագարանի մեջ եւ նորի մեջ էլ ալֆա օմեգան սկիզբը եւ վերջը առաջինը վերջը Քրիստոսը հայրը եւ ես նույն մեկ ենք ասած։ Ուրեմն ինքն է այս ամբողջ ստեղծագործության համակարգը որ գա դա Քրիստոսի գործն է։ Եթե մենք կարդանք եւ բնագրային բարերը գործածենք, այնտեղ եթե մենք ուշադիր կարդանք, որ ինքը հաստատեց այս բոլոր բաները, այս ծրագիրը իր այդիան է։ Հադուկ, ալֆա եւ օմեգա, Քրիստոսի ծրագիրն է սա, դարերի, դարաշրջանների այս ծրագիրը։ Եթե վերցնես Հիսուսը, այս բոլոր բաները կոչնչանա, կանհետանա։ Ամեն բաների կենտրոնը իր մով եղավ ամեն բաները եւ իրեն համար եղավ ամեն բաները։ Ամեն բաները ինքը ստեղծեց եւ իր համար ստեղծեց։ Նույնիսկ ամեն բան դատարաստան վերջում Հիսուսի ձեռքով պիտի լինի։ Լավ, այս կանով վերջացնեմ, քանի որ ժամանակը լրացավ։ Հետագային հավիդենություն գրված է այնտեղ, մենք դրանց մասին էլ կխոսենք, որ կան, որ Աստված թույլ կդա, դեր օրհնի բոլորը դել.